տեսնում եք, թե ոչ, եւ նաեւ երեք պարզաբանում եղա, որ դա չի վերաբերում բնակեցված բնակավայրերին եւ բացի այդ ԽՍՀՄ նախկին տարածքին է վերաբերում այս մասին։ Այս ամենը սահմանագծում եւ սահմանազատում, այսինքն սահմանների ճշգրտման ամբողջ փաթեթի շրջանակներում է։ Եվ խոսել ԽՍՀՄ-ի քարտեզ կամ այլ քարտեզ, այսօր մեզանից ոչ մեկը չի կարող ասել, սկսած Հանրապետության ղեկավարությունից, նախագահից, կառավարության ղեկավարներից եւ վերջացած մեզանից յուրաքանչյուրով։ Դրա համար պետք է ստեղծվի համապատասխան հանձնաժողով, խառը հանձնաժողովներ, որոնք որ ամբողջությամբ վեր կհանեն խորհրդային միության ժամանակահատվածում գոյություն ունեցող իրավապայմանագրային ամբողջ դաշտը, այդ ամբողջ փաթեթը եւ ամբողջ այն ամբողջ գործողությունները, որոնք որ տեղի են ունեցել երկու հարևան այն ժամանակ հանրապետությունների, այսօր պետությունների միջև։ Միայն այդպիսի լիարժեք խորաթափանց քննարկումներից հետո կարելի է որոշել, թե որտեղով եւ ինչպես պետք է անցնի այդ սահմանը։ Իսկ այս պարագայում հայելային հետ քաշում ասածը իմ համար այսպես մերկապարանոց անիմաստ խոսակցություն է։ Իմ ոճակում ներժում է ըստեյության այդ առաջարկը, չի ասում, որ ինքը տրամադրված չի ամենևին զորքերը հետ քաշելու, մի առիթով դուք էլ նշել եք, որտեղ որ զինվորի ոդքա դրվում, շատ դժվարությամբ այդ զինվորը դերում։ Իսկ դուք կարծում եք, թե Բաքուն պետք է այսպես համաձայներ։ Ես կարծում եմ, որ իրենք երբևիցե դրան չեն համաձայնվի։ Սա ես չեմ ասում նրա համար, որ այսպես բարձրացնեմ հակառակորդի դերակատարությունը, հակառակորդը Ադրբեջանը եւ Թուրքիան հանցագործներ են եւ նրանք հանցագործություն են իրականացրել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջեւ։ Հիմա այլ բան է, որ երբ խոսում ենք երկու երկրների հարաբերությունների միջեւ, այդ հարաբերությունների ձևավորման համար չկա անպայմանները, պետք է ամեն ինչ անել խաղաղության գնալ, բայց չպետք է այդ խաղաղության գնալ մեր հաշվին, մեր շահերի հաշվին, առավել ևս մեր հող ու ջրի, մեր պատմական հող ու ջրի հաշվին։ Տեսականորեն հնարավոր է, որ Գորիս կապանը թողնի Ադրբեջանը, Սև լիճը թողնի։ Տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, տեսականորեն հնարավոր է, որ նաև Արցախի հատվածում վերականգնվեն Արցախի Հանրապետության ժողովրդի իրավունքները, Հադրութում, Շուշիում եւ մանավանդ մասամբ նաեւ Մարտունի, Ասկերան, Մարտակերտ այդ հատվածներում։ Դրա համար պետք է բանակցել։ Մի քանի օր առաջ մեր պատգամավոր գործընկերներից, քաղաքական մեծամասնությունից արտահայտվել էին այսպես, երբ Իշխան Սաղաթելյանը ասել էր, որ հնարավոր է բանակցություններ վարել եւ հետ վերադարձնել, եւ մեկը ասել էր, որ չգիտեմ, դրանից դավաճանության հոտ է հնչում, եթե գիտեն ինչպես դա անել, ինչու չեն դա անում։ Հադրութն ու Շուշին, նկատի ունեք։ Այո, Հադրութն ու Շուշին տեսականորեն հնարավոր է, այդ ամենը իրականացնելու համար պետք է ունենալ լծակներ, այսօր այդ լծակները ունեն ունի քաղաքական մեծամասնությունը, իսկ երբ որ իշխանությունը լինի, ասենք, մեր տիրապետության տակ, ընդդիմության ձերքերում, այդ դեպքում նաև հնարավոր է պայմանագրային ամբողջ գործընթացով եւ նաև բանակցային ամբողջ գործընթացով գնալ նրան, որ հասնել այդ տարածքների հետ վերադարձին։ Այնպես որ սա այլ կերպով, այլ ձևով մեկնաբանելը անընդունելի է։ Պարոն Հանյան, եթե լծակները Նիկոլ Փաշինյանի ձեռքում են, մեխանիզմն էլ դուք գիտեք, ապա ինչու՞ ջանքերը չեք համատեղում, որպեսզի Հադրութն ու Շուշին հետ բերեք նրանց։ Ես չասացի, որ մեխանիզմը մենք գիտենք։ Մեխանիզմը բանակցություններն են, մեխանիզմը արտաքին հարաբերություններում եւ Արցախի շուրջը ընթացող ԵԱԿ Մինսկի խմբի նախագահության շրջանակներում բանակցություններն են, որը որ իր մեջ պարունակում է մարտավարական եւ ռազմավարական լուրջ քայլեր, տեխնիկական եւ նաեւ գաղափարական քաղաքական լուրջ հնարքների իրագործում եւ դրան տիրապետել իրավիճակի այսօր տիրապետողը այսօրվա իշխանություններն են, որովհետեւ լծակները թե արտաքին հարաբերություններում եւ թե ներքին, թե անվտանգային իրենց ձեռքին են։ Դա հավասարազոր է նրան, որ ասում են օրինակ, ինչ որ գեներալ ինչ որ մի բան է ասել Արցախյան պատերազմի ժամանակ, ինչ որ մեկը ցույցում է տվել, որ զորքը հետ քաշվեն, միայն կարող են անգիտակից
գործից բան չհասկանած հասկացող մարտիկը մարտիկ իմանան որ այն մարտը որը որ այսօր պետական եւ ռազմական կառավարման որովից մի օակում պաշտոնյա չէ եւ դերակատարություն չունի նա չի կարող որովից մի լծակ ունենալ որովից մի որոշում ընդունելու եւ իրականացնելու համար պարոն հայ հադրուտը շուշին հետ վերադարձնել բանակցությունների ճանապարհով չեք կարծում որ սա մարդկանց այսպես սին հույսեր տալու հերթական դրվագներն են որը մենք 20-30 տարի ականատես ենք եղել հիմա էլ հադրուտի ու շուշիի պահովենք փորձում ա ձեր հարցադրումների մեջ ես այսպես միտումնավորություն եմ տեսնում ինչ առումով որովհետև 30 տարիների ընթացքում սին այսպես հուսադրող հայտարարություններ չեն եղել 30 տարիների ընթացքում կոնկրետ քայլեր են եղել եւ կոնկրետ իրավիճակ է եղել սահմաններ ամրապնդված սահմաններ բանակ եւ այլն իսկ ինչ վերաբերում է արցախի հերանկարին դրանք որովից է մեկը սին չեն պետք է բանակցային գործընթացում բոլորն էլ ասում են եւ այսօրվա իշխանություններն էլ են ասում որ պետք է Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում շարունակել բանակցությունները եւ յետ վերադարձնել արցախի ժողովրդի իրավունքը հիմա ես բանակցողը ես չեմ որ իմանամ ադրբեջանը հետ կտա թե չի տա բայց պետք է ձգտել դրան